Ես որոշեցի համրցեվանալ։ Ու դռներ թակեցի աշխարհում այս պահ։ Հետո փորձեցի ես կուրսեվանալ ու առանց բարել փորձեցի խոսել։ Ասեցի, տեսնեմ ինձ այս աշխարհը ինչ նվեր կտա։ Ինչ նվեր կտա լրության համար։ Նվեր չստացա։ Խփեցի անխոս առանց խոսելու, դեռներ շատ ու շատ։ Տեսա ինձ համար փոսեր փորեցին, որ մեջը նետեին։ Ասի համրանամ ու լրեմ կրկին։ Դերս լուր տանեմ։ Տեսնեմ, որ համրու կույր ձևանամ, ընկեր կճարեմ։ Թակեցի շատ-շատ դռներ գեղեցիկ, հակուստ ինձ նույնիսկ կարեցի նեղլիկ, ուզեցի կրկին աշխարհին փորձեմ, իմ նեղի կողքին, ու դռներ թակեմ իբր համկույր եմ, համել համրացած, և ես չտեսա ոչ ոքի կանգնած հզորիս կողքին։ Նրանք գալիս էին միայն օգտվում ու կրկին հիվանդ իրանս քրքրում, և ինձ ոչ մեկը չօգնեցին կրկին։ Թողեցին մենակ իմ լացի կողքին։ Անցավ տարիներ, օրեր փոթորկված, քամիներ անգամ ցավերիս առաջ մնացել ծնկած։ Եվ ես թույլ կողմս մեկ կողմ նետեցի, ներեցի մտքով և մոտ չթողեցի։ Խոսում եմ հիմա նաև մռնչում։ Մռնչում եմ ես արյուծին նման, որ ձայնս լսեն ու հիշեն հարգավ։ Երբեք արյուծը շաքալ չի լինում, ոչ էլ մի ոչխար, որ բուրդ է կրում իր գայլի դեմքին առանց դիմակի։ Այսօր ես այն եմ, ինչ որ հիմա կամ։ Կանգուն եմ հզոր ու ուժեղ անգամ։ Արյուծի նման երբեք չեմ ծնկել ու չեմ ծնկելու։ Եթե ծնկել եմ միայն Աստծոդ եմ, որ ապաշխարեմ մեղքերիս համար։ Եվ ինչքան սոված անտեր եմ տեսել, տունս եմ բերել, չեմ թողել քաղցեն, և իմ բաժինն էլ դրել եմ տանեն, չմնան քաղցած։ Այսօր ես եմ, և էլ չեմ լրի, ինչքան էլ ուժս քիչ-քիչ պակասի, ես պիտի գրով ապտակս հասնեմ, որ լավ տեղ հասնի։ Եթե ամաչեք իմ խոսքից հետո, ծնկած աղոթեք, ուներում խնդրեք իմ Աստծո առաջ։ Կուզենամ հիշեք, ով էր ձեր կողքին ինձանից բացի, երբ դուք մենակ էիք։